ուրեն կասել Կանի անգամ են կնկել, կանի սա վերկացել Կանի անգամ են փորձել կոտրել մեր սրտերը Սակայն չեն կարող ջարդել մեր կամքն ու հոգիները Անցել են կյանքիս առաջի 18 տարիները Եկել ու անցել են արդեն շատ-շատերը Շատ եմ կարծել որ կյանքի իմ դեմ փակել է դռները Սակայն ամեն անգամ գտել բանալիները Հոգնել եմ ապրել մի տեղ որտեղ բոլորը դատավոր են Փորձում են դատել կես սակայն իրենք էլ հանցավոր են Նման չես բոլորին արդեն մեղավոր ես Չէ որ արել ես քայլեր որոնք նրանք անկարող են Ուրեմն պետք է փորձեն կոտրել քեզ Ուրեմն պետք է փորձեն ջնջել քեզ Շատ-շատերն են արդեն կորել Քչերն են որ կան ու փորձում են ապրել Մեկ կյանք Որտևում է ընդհանրապես Ճառը կայցն է, մեր կյանքում կայցի նման մի բան է նախանձը տեսել ես արդյոք նախանձ աչքեր մի նայիր մեր անց կարող ես կորել իսկ հետո մարդիկ ասում են որ չեն հավատում աստծուն ման են գալիս նրան բայց չեն գտնում պարզապես նրանք չգիտեն թե որտեղ ման գան իսկ ման գալու տեղերի հարկե շատ կան արդյոք փորձել եք ման գալ ման կան աչքերում կամ էլ նրանց անմեղ խոսքերում մի հարկ է ոչ չի անցել նույնիսկ ձեր մտքով չէ որ ապրում եք միայն ձեր կաշվի մասին մտածելով իսկ հետո սկսում եք դժգոհել կյանքից բնովում բոլորին նեղանում ամենքից ամեն ինչում սկսում եք աստծուն մեղադրել բայց ինչու չէ որ ձեր մեջի աստծուն դուք եք սպանել Baby, ուր են գնում, ես ուր են կասել Baby